Նա էլ դարձավ, սաստեց նրանց և ասաց. «Դուք չգիտեք, թե որ հոգու եք դուք, որովհետև մարդու որդին չեկավ մարդկանց հոգիները կորցնելու, այլ ապրեցնելու»։ Ղուկաս ավետարան, գլուխ 9:55-56 խոսքեր։ Այդպես էլ տիրոջ բոլոր աշակերտների դեպքում։ Նրանք պետք է մշտապես սովորեն խուսափել այլ մարդկանց դատապարտելու և վնաս պատճառելու խիստ հակումից, միաժամանակ պահանջելով ողորմածություն իրենց համար։ Տիրոջ կողմից սահմանված կանոնը կայանում է նրանում, որ մենք պետք է նրանից սպասենք ողորմածություն միայն այն ժամանակ, երբ կդրսևորենք այդ շնորը այլոց հանդեպ։ Բծախնդիր բնավորությունը, որը պատրաստ է մեղադրել և դատապարտել յուրաքանչյուրին, վկայում է սրտի սխալ վիճակի մասին, վիճակ, որից ամբողջ տիրոջ ժողովուրդը պետք է զգուշանա։ Ողորմածությունը, բարությունը, սերը, ահա բնավորության տարերը, որոնք նա ցանկանում է տեսնել հոգևոր իսրայելցիների մեջ, և առանց որոնց մենք երկար չենք կարող մնալ որպես նրա զավակներ։